Գուս։ Ամեն լարի։ Իսկ դուք տեսել եք մեր առաջին օրվա վլոգը։ Իսկ ձեր ոտի վրա կանգնել է 100 կիլոյանոց մարդ։ Դե եկեք, եկեք։ Անցավ մեր առաջի օրը, առաջի վլոգը արդեն գցեցինք ինտերնետ, չստացանք 1000 պրոսմոտր։ Ստացանք, սատո ստացանք։ Ինչ կմտածես մեր առաջի օրվա մասին։ Կմտածեմ օրը լավն էր։ Հա, առաջին վիդեոն պատմեմ անկեղծ։ Դե պատմում ես գնացի։ Կադր կա, որտեղ այս հենց եմ ես, այս հենց այն մազերը, այս հենց ավելի վատ։ Ուզում եմ ասեմ, այտենց չի էլի, դա կադրն է այդպես։ Մենք եկանք։ Ինչ է պետք լավ վիդեո նկարելու համար։ Մեր վիդեոն ունի լիքը սխալներ, լիքը Թերություններ։ թերություններ։ Շտկելու համար իսկ ինչ է պետք։ Ինչ է պետք։ Բռնեմ բերեմ։ Падали ռակետ։ Էս մեր ինչ է սրա անունը։ Տեսախցիկ։ Տեսախցիկ։ Ինչով բացեմ, բայց։ Ես քեզ կարող եմ մկրատ տալ։ Եթե դու պահես այս էակին։ Սարի գլխին մի բան կա, չեմ ասի, ինչ է։ Ուրեմն DJI-ը իմացավ, որ մենք վլոգ կնկարենք ու մեզ ուղարկեց նվեր։ Հա։ Չմտածեք, որ էս ռեկլամ է, ես էս կամերայի մասին մենակ անկեղծորեն review-ն ինչ հայերեն։ Կարծիքս կասեմ։ Սա գովաց չէ, սա իմ անկեղծ կարծիքն է։ Կարծիքն է։ Երկուս։ Էս է մեր վլոգի կամերան։ Թե չէ հոգնանք հեռախոսով նկարելուց էս մի օրը։ DJI Osmo Pocket 3-ն է, Creative Combo Edition-ը, այսինքն մեջը բացի կամերայից կա մի երկու հատ էլ ավել բան։ Եթե այս վիդեոյի տակ կոմենտե DJI-ի CEO-ն, տնօրենը, մենք իրան կուղարկենք նվեր իշլի քյուֆտա։ Ստա առաջինը։ Ցեցի դեղ։ Ցեցի դեղ։ Օգտագործենք ուրիշ բաների համար։ Էս բալիկ ջան, դու վերցրել ես խաղամ։ Ինչ սիրուն ա։ Էս գիտես ինչի համար է։ Ինչի։ Այսպես մանգամ։ Ուրեմն DJI սումոչկա, որի մեջ կարող եք գտնել, հա, միկրոֆոնը։ Էս գիտեք ինչ է։ Էս բատերի է։ Հա, պապային տաս։ Tripod է, որից մենք արդեն 4 հատ ունենք։ Էս է մեր կամերան։ Առաջին էտապը բարեհաճո։ Մյուս գնանք, Ահա, մենք դուրս եկանք, տարօրինակ ա, ոնց են սրա ճիշտ տպա։ Գնում ենք մեքենայից վերցնենք սայելակը, կալյասկան և տեսնենք կկարողանանք քայլել, թե չէ, որովհետև նվնվում է։ Մենք շարժվում ենք դեպ ուր։ Խանութ երթանք։ Ինքն է երևում։ Իմիջիայլոց, եկեք տեսեք, որ ստեղ արդեն Վալենթայն է։ Չնայած երեկվա վիդեոյում դուք հասցրեցիք տեսնել։ Ովքեր են։ Մաման, պապան է։ Ինչ ես տեսել, Համո։ Շունիկն է, հա։ Գնանք պամպերս վերցնեմ, էլի։ Ուրեմն պամպերսը վերցնում ենք 6-րդը։ Այս բալիկին ենք վերցնում։ Ուրեմն ժողովուրդ ջան, ընդամենը երկրորդ օրն է մեր վլոգի, վլոգի, ու ես կհասկանամ, որ մենք լիքը զարգանալու տեղ ունենք։ Առաջի քայլը արդեն արված է, մենք դուս Անահիտ։ Մենք սկսել ենք նկարել ուղղակի, հասկանում ենք, որ մեր մոտ չի ստացվում, բայց չենք հանձնվում։ Smooth-ը ինչ հայերեն։ Ես առաջի քայլն ելել ենք, սկսել ենք նկարել, ձեռք ենք բերել կամերա։ Մենք անպայման կհասնենք դեռ Արուս Կավկազի մակարդակին։ Արուս Կավկազն է, չէ՞, մեր հայերի ամենամեծ վլոգերը այս պահին։ Արուս Կավկազի պես ես չեմ կրնա իհարկե քյաբաբներ թխեմ, բայց ես կրնամ իրապես երգ, ես ինչ էր ես հիմա։ Ես կրնամ իրապես երգեմ։ Տայնանինայ։ Արի։ Ես էլ կպատմեմ։ Մենք այսօր ստացանք Տուր։ Ի։ Որտե պսակում ինքը վերցրել։ Մենք նախ ստացանք մեր ստացանք կամերան, որը այս ձև կմիանա ընդամենը, այս ինքը շատ փոքրիկ, նայեք, իմ ձեռքի չափի կամերա է։ Կամերայի հետ մենք ստացել ենք նաև տարբեր տեսակի զրթուզիբիլներ։ Պենալ։ Պենալ։ Այս տեսակ բան ենք ստացել, ինքը ոչ մարտկոց է, ոչ բան։ Ինքը ուղղակի իմաստն է, որ իր տակը սպես դնես։ Դեկտեմբերի 21-ն էլ մոտեցավ իր ավարտին։ Կհանդիպենք դեկտեմբերի 22-ին։ Հաջողություն։